Դհոլի բանալի, ուսումնական ձեռնարկ։ Գիրք, որը օգտակար կլինի ինչպես հարվածային գործիքը նվագելու առաջին քայլերը կատարողների, այնպես էլ հմտությունները կատարելագործել ցանկացողների համար։ Քայլ առ քայլ կատարման առանձնահատկություններից, ինչև տեխնիկայի կատարյալ տիրապետում։ Իսկ հավելվածը ձեզ կօգնի պատկերավոր ու պրակտիկ դարձնել գրվածը։ Պարզապես սկանավորելով QR կոդը կտեսնեք վարժությունների կատարման օրինակները։ Ձեռնարկում ներկայացված են բոլոր անհրաժեշտ նյութերը՝ երաժշտության տեսությունից մինչև տարբեր բարդության ներդրումներ։ Դհոլի բանալի, ձեր ուղեցույցը էթնիկ հայկական դհոլի աշխարհ։